Եռագույնը Եվրամիության դրոշների գլխավերևում պահած, Պարուհի Հայրիկյանը ներկայացավ իր հայտարարած հանրահավաքին, եկել է ոչ բողոքելու և ոչ էլ բարեփոխումներին ոչ ասելու, այլ միայն կենտրոնական ընտրական հանձնաժողովին բարեկամաբար հորդորելու։ Մեսօր բարեկամաբար հորդորում ենք կենտրոնական ընտրական հանձնաժողովին որպես պետական մարմին և նրա առանձին անդամներին որպես Հայաստանի քաղաքացիներ սահմանադրության համապատասխան գործել։ Ուղերձը, որը պետք է հանձներ ԿՀ-ին, նախ կարդաց բարձրաձայն, հետո բողոքեց, որ իր առաջարկած բարեփոխումների այլ ընտրանքային տարբերակը չի քննարկվել, անտեսվել է։ Այնուամենայնիվ, հանձնաժողովը հանրային կարծիքի ճնշման տակ ազդարարեց մայիսի 22-ին Գագիկ Հարությունյանը այլ ընտրանքային հայեցակարգի առկայության մասին։ Սակայն այդ այլ ընտրանքը մատուցելու և քննարկելու ուղղությամբ որևէ քայլ չձեռնարկեց։ Այն առաջնորդը շեշտեց, որ հանրաքվեն կասեցնելու հիմքն ինքը ստեղծել է՝ վերաքննիչ դատարան ներկայացնելով հայցադիմում, որում կենտրոնական ընտրական հանձնաժողովի գործունեությունը որակվում է հակասահմանադրական։ Այն առաջնորդը նոյեմբերի 18-ին կներկայացնի իր դիրքորոշումը հանրաքվեի հարցում, իսկ եթե հանրաքվեն տեղի ունենա, կդիմի մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Աղվան Ասոյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։